Երիտասարդ, աղոթահայց և աղերսաձայն մաղթանքները այս, ով որ ընթերցի, ով որ պաղատի տիրասիրաբար, ծեր թե երեխա, գույս, երիտասարդ կամ թե աղախին, հավասարապես, անաչառորեն, թող որ ստանա քեզնից բարեգութ, պարտքից սրբվելու մասն երանության, մաքրված նուրից, հաստվի վերստին, անարատությամբ, վերակերտվելով քո կերպարանքով անփոփոխելի։ Ահա տիրապես մեծազոր, կարող, անիմանալի, անհաս, անպատում, նայիր հաճությամբ այս արտասվահեց ու կողկողագին հառաչանքներին, որ ընծայվելով շուրթերից բոլոր, Սուրբ Աստվածածնիդ բարեխոսությամբ ու խնդրանքներով համայն սրբերի մատուցվում է քեզ, իսեր բարերար, երկնավոր քո հոր և քո Սուրբ Հոգու նրան փառակից ու կենդանատու։ Քանզի ամեքին դու ես ստեղծել և քեզնից է եղել ամեն բան, դու ես իշխում ու տիրում բոլորին, փառք քեզ բոլորից, մեկիդ էական ու անժամանակ երրորդությունից, հավասարապես փառավորված միշտ հավիտյաններից հավիտյանս, ամեն։ Մեղա ես մեծիդ բարերարության, անարգս մեղա, մեղա ծագումին ճառագայթներիդ, խավարս մեղա, մեղա շնորհիդ երախտիկներին, արդարև մեղա, մեղա երկնային գթառատ սիրուդ, հայտնապես մեղա, մեղա արարչի տանեությունից, հավաստյավ մեղա, մեղա գերագույն գոքիդ գրգալիր, անսահման մեղա, մեղա աննվազ լույսիդ վայելման, նենգողս մեղա, մեղա քո անճար կյանքի ճաշակման, բազմիցս մեղա, մեղա քո անհաս շնորհադրման, հանապաս մեղա, մեղա խնկելի մարմնիդ Աստուծո, մահու չափ մեղա, մեղա պաշտելի արյանն արարչիդ, իսկապես մեղա, մեղա, որ այսպես մոռացա բոլոր երախտիկներդ, վերստին մեղա, մեղա մարմնապես հոգիս եղծելով, հիմարս մեղա, մեղա, որ կյանքիդ դրուժան եղա, իսկ և իսկ մեղա, մեղա խոսքերդ արհամարելով, չարաչար մեղա, մեղա որ հասիս աճապարելով, վատթարս մեղա, մեղա ինքս ինձ անկենթան մահվան դատապարտելով, ձախելիս մեղա, մեղա հեստաբար բարձրությանդ հանդեպ, անամոթելով, տաղտկալիս մեղա, եթե մահախեղդ ու հեծեծագին այս ցավերիս մեջ, մարդասիրություն հասցնես ինձ, Տեր Հիսուս Քրիստոս, վրաս իկատարածելով, խոսքն այն, թե ամենամեծ մեղքն իսկ ամոքում դադարեցնում է բժշկությունը,
ապա ես այն ժամ քո ամենառատ քաղցրությամբ ամուր պատվաստվելով քեզ հոգով վերստին ձևավորված քո լույս կերպարանքով նորից գտնված կգոտեպնդվեմ քավված լիովին ու փրկագործված կվերաստեղծվեմ կրկին անարատ ու անմահ կյանքով և քեզ Սուրբ Հոգով բարձրյալ հորդ հետ փառք հավիտենից հավիտյանս ամեն Կյանքս այս աշխարհում նման է սաստիկ մրկածուփ ծովի, ուր բազմակողակ ու ալեխռով հորձանքների խոլ, անդուլ, անընդմեջ անդիմախուժմամբ տարուբերվում է, ցնցվում է հոգիս մարմնից շինվածքով, ինչպես նավակում։ Կլինի արդյոք, որ բազմախորտակ տապանը մարմնիս տեսնեմ նորոգված։ Պիտի նկատեմ ողբալի հոգուս փշրված նավը ողջացած նորեն։ Արդյոք կլինի, որ բաժանվածս մեծ տարածությամբ դարձյալ միանամ։ Կտեսնեմ արդյոք սիրտս վշտագնաց ու բազմաթախից նորից բերկրելիս։ Հուսամ, որ մի օր իսպառ խաթարված բուն էությունն իմ կգտնի իրեն։ Պիտի երևա թշվառացյալիս տաղավար նավեր վերստին կանգուն։ Կլինի մի օր տարամերժ կերիս նորից ազատված։ Լույսի շնորից ընկածս արդյոք կարող է հուսալ, որ կկազդուրվի։ Պիտի ցույց տաս ինձ ողորմածաբար այնքան հարազատ պայծառությունը վայելչանքներիդ։ Արդյոք երբևէ պիտի երևա ամենատխուր հոգիս ժպտերես։ Կլսեմ կուշկան ձայնի փոխարեն թշվառիս հասնող ավետիքի լուր։ Կտեսնեմ արդյոք իմ բյուրակործան ջարդված անոթը վերանորոգված։ Մտքիս աչքերը պիտի նկատեն պարտամուրհակս պատրված մի օր։ Անցկության ժամին բարեշնորհիդ քավության լույսը կծագի վրաս։ Քո ուղեկցությամբ կմտնեմ արդյոք լույսիդ խորանի խրախճանքի մեջ։ Ըստ Եզեկիելի կկենդանանան ցամաքած անկյանք ոսկորներս գոս զորացած դարձով բանական շնչիս։ Կլինի արդյոք, որ նորից նայեմ քո սուրբ տաճարին։ Հանց գետի պորտից մարգարեն գոչեց. Ես, որ կանգնած եմ դեմդ լուսամերժ ու ամոթահար, խավարասնունդ մտնածիս վրա կծագի արդյոք պայծառ առավոտ։ Տակնապահարս հավերժասառույց կարող եմ հասնել գարնանամուտին։ Կտեսնեմ առատ ցողն անձրևային հոգուս արոտը կանաչազարդող և գազանակուր ոչխարս մերժված կմտնեմ արդյոք նորից գթառատ կամքիդ հոտի մեջ։ Բոլորի հանդեպ ըստ ամենայնի ամեն ինչի մեջ կարող ես գթած։ Քեզ վայելում է փառք
եւ այս աշխարհում եւ հանդերձյալում մշտնջենական մեծորն հայտնության հավիտյանս ամեն։ Աստված բարերար եւ ամենակալ հավիտենական, արարիչ լույսի, հաստիչ գիշերվա, դու կյանք մահվան մեջ եւ լույս խավարում, սպասողի հույս եւ համբերություն վարանածների, որ ամենարվեստ քո իմաստությամբ ստվերը մահվան այգի ես փոխում, աննվաստակում, անմութ արեգակ, քանզի անզոր է մութը գիշերվա ծածկելու փառքը մեծի տերության, որին ծնրադիր երկրպագում են էակները ողջ, երկնավորներն ու երկրավորները, բնակիչները սանդարամետյան, ում կնդրում ես միշտ դու կապյալների հեծեծանքներին և խոնարհների աղոթքին լսում, ընդունում նրանց խնդրանքներն առքես, Աստված իմ, կյանք իմ, թագավոր ու Տեր, հույս իմ, ապավեն և վստահություն, Հիսուս Քրիստոս, Աստվածդ համայնի, Սուրբ, որ հանգչում ես սրբերի հոգում, վշտաբեկների մխիթարություն, քավարան բոլոր մեղանչածների, որ ամենայն ինչ գիտես դեռ նրանց լինելուց առաջ, հղիր պահաբան զորությունն աչիդ, փրկիր գիշերվա երկյուղից խավար, փրկիր չար դևից, որ հիշատակը քո սոսկալի ու սրբազան անվան, համբուրելով միշտ շուրթերով հոգուս, շնչիս անձկությամբ, ապրեմ պահպանված բոլոր նրանց հետ, որոնք կանչում են քեզ ամբողջ սրտով։ Ով ամենօրտնյալ որդիդ Աստուծո, կենդանարար հոր անքննին ծնունդ, քեզ համար չկա անկարելի ու անհնար ոչինչ, բավական է, որ ծագի անըստվեր ճաճան չփառքի քո ողորմության, որպեսզի իսկույն հալվի ամեն մեղք, դևը հալածվի, հանցանքը ջնջվի, կապանքը խզվի, խորտակվի շղթան, մահացածները կենդանածնվեն, խոցը բժշկվի, վերքն առողջանա, վերանա ամեն ապականություն, թախիծն ընկրկի, ողբը նահանջի, խավարը փախչի, մութը վերանա, գիշերը գնա, չարիքը չքվի, տագնապն հեռանա, հուսահատությունն հալածվի անհետ և թագավորի ձեռքդ ամենակար քավիչ բոլորի։ Դու, որ եկել ես մարդկային ոգին փրկելու և ոչ թե կորցնելու համար, ներիր անհամար չարիքները իմ ամենառատ քո ողորմությամբ, զիդու ես միայն երկնքում անճար, երկրում անզնին, գոյության բոլոր տարերքների մեջ, աշխարհի բոլոր եզրածագերում, սկիզբն համայնի և ամեն ինչում ամբողջ լրությամբ, օրհնյալի բարձունս,
եւ քեզ Սուրբ Հոգուդ եւ հորդ հետ փառք հավիտյանս ամեն Կես գիշերային այս լռության մեջ նշանը դուրտնյալ ձեռքիս մոտներով քեզ եմ կարկառում ով ամենատես որ անգիտության խավարով երբեք չես աղոտանում այլ բնակվում ես ու հանգչում ես միշտ անմատուց լույսի ջինջ ոլորտներում գոհաբանությամբ աղաչում եմ քեզ առ վշտահարիս հզոր թևերիդ պաշտպանության տակ փրկիր ներխուժող խուրնամբող պղտոր այս ցնորքներից մաքրիր լիովին զգայարանը սրտիս տեսության կենացդ փայտով ամրապնդիր ինձ այս տխրաթախից անուշների դեմ այրամբ ցողիր իմ կացարանի շուրջն ամբողջությամբ գողիդ կենարար սուրբ կաթիլներով սրսկիր ճամփան իմ ելումուտի քարաթևդ թող լինի մշտապես երթիս պահապան վերհառած աչքիս տեսության հանդեպ թող որ պատկերվի խորհուրդը միայն ամենափրկիչ տառապանքներիդ չարչարանքների քո գործիքը թող սեմիշ ճակատին դրոշվի ամուր հավատքը հույսիս կախվի հանապաս ծառիցդ օրհնության սանձիր սրանցով Տեր հոգեսպանին և թող մութ գործի պաշտպանը լույսի ինձ մոտ անխափան թեթևացրու բեռը պարտքերիս անլուր ցավերիս ծանրությամբ հանդերձ և ահա մահճում ամփոփված մտքիս լռարանի մեջ մտաբերելով պտուղները դառն հուսահատության խոստովանում եմ ամենակետիդ անօրեն ու չար գործերս բոլոր հանգստացրու հոգնատանջիս Տեր այսքան բազմածուփ տառապանքներից ցրիր կործանվող հոգուս տագնապներն ամենավարան դառնությունները վշտերով հանդերձ հառաչանքները ցավագնաց սրտիս թշվառություններն իրենց անձկությամբ խորտակումներիս ողբը դառնահեց վհատությունն իր վարանումներով տատանսումներն այս իրենց թմրությամբ արփեցությունն իր հիմարության հետ տարակույսներն այս խենթ ու խելագար սիրո սառուն ու տարփականախտի հրաշքներն անշեջ օգնական եղիր տկարիս տարտամ ու բազմատխուր բարեգործաչով քո շնորհածիր նորոգող ձեռքով մատով կենսաբաշխ մշտապխայլ փառքով հարակայությամբ անապակ անեղծ զվարթ երեսով այնքան պաշտելի էիդ իսկությամբ և քո բարձրությամբ երկրպագելի կտրիր չարաչար հեծեծանքներն այս կործանիչ խեղդման խափանիր չարի հնարքները նոր և բանսարկուի խարդավանքը հին իմ ահ ձգողի դրդումներն օտար
հանապազաջան եղեռնագործի, մտապատկերներ անարգ անվայել, դժնդակ դևի որոգայթները ցնորապատիր, թովիչ կախարդի բոցաշնչություն աղվական ու մեղք, պահիր անվրդով այս մահանման հանգստավայրում, թաքուն մտքերից, սխալմունքներից նոր ու անսովոր, գայթումներից մեծ, այլև փոքրագույն սայթակումներից, ձանձրություններից չար ու պատրական, վանիր հանցավոր զարայիս խելք ու զգայությունից մտքերն անպատե, գրքերն ախտաբույծ, վարքը բասրական, դեպքերն անպատկար, հետքերը խոտոր, պատրանքներն ունայն ու ծաղածանակ, խոկումներն անարգ, բարբաջանքները արհամարելի, ապավինածիս բարձրալիդ պահիր անխաթար հոգով, մարմնով անարատ, հողմերի շնչից, ալեբախումից հորդ հեղեղների, փոթորիկների լլկանքից դժխեն, խոլ մրրիկների որդկումից վայրակ ու գազանների հարցակումներից, աչքս փակելիս սրտիս նայվածքը թող չմթակնի, այլ զվարթանա, պայծառ տեսք առնի ու վայել չանա, փայլի քեզ հետ Տեր Հիսուս Քրիստոս, անշիջանելի լուսավոր վարմամբ, խոսքովդ մաքրիր իմ ննջատեղին, նենգություններից, մտազբաղումից երկրասիրական, մեծի տատելի հիշատակներից, մտորումներից, վերնամարդ ու վես, հանցապարտական խենթություններից, տիրադավումից երախտամորած և աստվածընդեմ մոլություններից հերձվածողական, ինձ խնամակալ եղիր գնդերով վերնայիններիդ, պետություններով և իշխանությամբ, Սուրբ Աստվածության մաքուր, զորավոր ու անպարտելի պաշտոնյաներով, առաքյալները ավետարանով թող ինձ պաշտպանեն, մարգարեները կտակարանով, երջանիկները մաղթանքով իրենց, որ մատուցեցին վախճանի ժամին, որպեսզի նիրհեմ երկյուղով ու քեզ հաճո տրտմությամբ և ուրախությամբ քո շնորհներով արթնանամ կրկին, թևը հատությամբ ննջելու լինեմ, թող հառնեմ դարձյալ հոգու բերկրությամբ, եթե մեղքերով մտնեմ անկողին, թող մաքուր խղճով, ամբից անաղարտ վեր կենամ նորեն, լսիր դառնահեց ու հառաջաձայն խնդրանքներն իմ այս, միակ բազմագութ, Սուրբ Աստվածածնիդ և բոլոր ընտիր արդարների ու նահատակների բարեխոսությամբ, բոլորի կողմից անմահական սուրբ հրեշտակների դասի միջոցով իմ գոչմամբ փառք եմ վերառաքում քեզ, ի գովեստ քո հոր և մեր Աստուծո Սուրբ Հոգուդ համայնն հաստող, նորոգող հավիտյաններից հավիտյանս, ամեն։ Թող շնորհիվ քո պատվական արյան, որ մատուցվում է միշտ ի հաճություն առաքչիդ կամքին, դատապարտյալիս պատիժներն համակ ջնջված վերանան, պարտքերը զիջվեն, ամոթը ցրվի, անարգանքները տրվեն մոռացման, դատավճիռը փոխվի ի բարին, որդերը սատկեն
լացը վերանա, ատամակրճտում իսպար դադարի, ողբերն սպառվեն, արցունքներն հատնեն, սուքը փարատվի, խավարն հալածվի, մարի խափանվի հուրն այս սաստկաբոց և բնաջնջվեն տանջարանները զանազանակերպ։ Թող որ ամեքին կյանք կամեցողիդ ու պարգևողիդ գթությունը կա, լույսը ճառագի, փրկությունդ փութա, օգնությունդ հասնի, այցդ ժամանի, ողորմությանդ ցողն շտապելով, ոռոգի պապակ անդաստաններն այս, թշվառությամբ խոր մահվան վիհն ընկած գոս ոսկորներիս, և կենարարից սրբազան արյան բաժակն երկնավոր, որ միշտ անսպար պատարակվում է, որպես հիշատակ ննջեցյալների հոգու փրկության ու կենդանության, ծաղկեցնի ու պտղաբեր դարձնի դաշտն իմ մարմնեղեն, խնամարկելով լույս օրիդ համար, որպեսզի նրա մեղքերով իսպար մահացած հոգիս, քո շնորհներով, քո մեջ զորացած նորոգվի քեզնով, և ես ազատված մեղքերից անմահ մի կենդանությամբ հարության ժամին արդարների հետ արժանի դառնամ հորդ օրհնության, որի հետ քեզ փառք, իսկ քո Սուրբ Հոգուն բարեբանություն, անլուռ գոհությամբ, այժմ հանապաս և հավիտենից հավիտյանս, ամեն։ Օրհնյալ և օրհնյալ և դարձյալ օրհնյալ, ընդունելով ինձ այդ նույն հավատով, կործանումից ետ պահիր բարերար, բուժիր ողորմած այս ախտավարակ հիվանդությունից, մահվան եզերքից ետ դարձրու կյանքին, ով կենդանություն, քոնն եմ նաև ես, կյանք տուր նրա հետ ապավինություն, հոգով մեռածիս ընծայիր նորից շունչ կենդանության, ով կյանք, հարություն և անմահություն, անհատ բարություն, անսպար շնոր, անփոփոխ ներող, աջ ամենազոր, ձեռն ամենիշխան, մատն ամենամերձ, կամեցիր դու Տեր, և ես կփրկվեմ, ակնարկիր միայն քաղցր գթությամբ և կարդարանամ, ասալոկ խոսքով և վարկենապես կդառնամ ամբից, մոռացիր թիվը իմ չարիքների, իսկույն կստանամ համարձակություն, առատաձեռնիր և անմիջապես քեզ կպատվաստվեմ, փառավորյալը տստամենայնի հավիտյանս, ամեն։ Այս բոլոր սաստիկ, անճողոպրելի փորձություններից լոկ դու կարող ես փրկել, Տեր Հիսուս, և ամենամեղ հոգուս շնորհել հանգիստ ու անդոր, ուստի և նայիր դու, որ քաղցրես բոլորի հանդեպ, ինձ շրջափակող անզերծանելի այս վտանգներին, կենազեն խաչիդ սրով հաղթական, կտրատիր վարմիս ցանցերը բոլոր, որոնք ամենուստ պարապատել են մահապարտ կերուս,
դուր հանգստություն, թյուր ընթացողիս ոտներին երեր։ Բուժիր հրատապ, տոչորումը բորբ մահախեղծ սրտիս։ Վանիր դիվային ու չարահնար խռովքս հանցավոր։ Չարի կենակցիս մթամած հոգու անցկությունն անհույս հալածիր անհետ։ Ցրիր բռնակալ մեղքիս ծխամած թանձրությունն անլույս։ Ջնջիր կորցրու զազիր թխատիպ ախտը կրքերիս աբականարար։ Նորոգիր մեծ ու հզորիտ անվան պաշտելի փառքի լուսապատկերը պայծառ հոգուս մեջ։ Հզորացրու փայլը շնորհիդ, հողազանգվածիս դիմազարդելու մտատեսությամբ օժտելու համար։ Սուրբ ճաճանչումով բարձիր մեղսամած այս մռայլ ու ինձ վայել չազարդիր, որ պատկերը քո երևա իմ մեջ և աստվածային կենսատու անեղծ երկնավոր լույսով ծածկիր եռադեմ էությունն անձիս։ Զիդու ես միայն օրհնյալ հորդ հետ իգովք սուրբ հոգուդ, հավիտյաններից հավիտյանս, ամեն։ Կշտամբանքներս գալիս են աբաղ ըստ Հոբի խոսքի, ոչ թե մարդկանցից, այլ ամենատես աչքերից վերին հրամանիքո, որի երկյուղից սոսկում եմ, դողում, խղճով վարանած ու տակնապահար, և արդ սրտաբեկ ապավենում եմ հույսիդ հաստատուն, կենթանի, անեղծ, որպեսզի նայես ինձ ողորմությամբ, իբրև կորստյան դատապարտվածի։ Երբ ներկայանամ երկնավոր մեծիդ բարերարության, իսպար անպաշար, ձեռնունայն, դատարկ, երախտիկները անպատում փառքիդ բերելով ինձ հետ, քեզ հիշեցնեմ, որ չես նիրում մոռացմամբ տարված, ոչ էլ երբևէ գեթ մի ակնթարթ, հեծեծանքներն ես անտեսում վշտի։ Վերցրու ինձնից, աղաչում եմ քեզ, խաչովդ լուսավոր խեղդը վտանգիս, հոգածությամբ քո տխրություններս ամենավարան, փշե պսակովդ ողբոջը մեղքի, գանահարությամբ հարվածը մահու, ապտակի հիշմամբ տանջանքն ամոթի, թքի անարգմամբ կարշություններս ամբաստանելի, լեղու ճաշակմամբ դառնությունն հոգուս։ Քոնն են այս բոլոր բարությունները, միածին որդի միակ Աստուծո, որոնց համեմատ չարություններն իմ հիշատակելով, քո ամենօրհնյալ անվանն եմ դիմում արդ բարձրաղաղակ բաղատանքներով մտքիս ու հոգուս։ Նայիր այս զղջման խոստովանության մեղապարտությամբ համոթահարիս, ստակման որդուս ողորմիր անմահ մահով մեռնելու, որպեսզի անթիվ մեղքերիս չափով ողորմությունդ բազմապատկվելով առավելապես կրկին ու կրկին ավետարանվի, բարեհռչակված հնչի վեհորեն թե երկնքում և թե երկրի վրա, և քեզ, քո հոր և Սուրբ Հոգուդ հետ փառք հավիտյանս, ամեն։ Արդ Տեր զորության մեծությունն ահեղ,
հաստատիր հավատ ու վստահություն կործանվածիս մեջ, որբեսի կոթողն հուսահատության վեր չխոյանա, որպես ազդարար ծածուկ ախտերիս, բաց, հզոր գթած, աչքերիս առաջ կյանքի ուսմունքը քո ամենաբուժ, որ կորստական բողբոջներն իմ մեջ արմատի ցնձես կամքիդ մանգաղով, Պետրոսի նման Աստված բոլորի, կամեցա քայլերս ուղղել դեպի քեզ, խորասուզվեցի, սակայն աշխարհիս մեղսածուփ ծովի խոլ հորձանքներում հասիր օգնության, և սասանվածիս մեկնիր ձեռքը քո ամենակեցույց, քանանուհու պես աղեխաշ ձայնով սրտիս խորքերից պաղատում եմ քեզ, որպես սովատանչ ու ամենաթշվառ կաղկանձող մի շան, քո ամենազեղ ու ճոխ սեղանի հացի փշրանքից բաժին հանև ինձ, դու Տեր, որ եկար, որպեսզի փնտրես ու կյանք տաս նորից կորուսյալներին, փրկիր նյութեղեն խորանն իմ վշտոտ դառնացած հոգու, քանի որ քոնն են և մեծությունը, և զորությունը, և հաղթությունը, դու ես քավություն և բժշկություն, և նորոգություն և երանություն, քեզ վայել է փառք, երկրպագություն, հավիտյանս, ամեն։ Եվ այսպես բոլոր կողմերից պարտված ու լքված իսպար, իբրև ապիկար հաշմված, մերժվեցի ու վռնդվեցի, վատնված լիովին մահվան գիրկն ընկա, որի պատճառով պարգևից զրկված ողորմության եմ հայացքս հառել և ամոթահար դեմքով կրողս համայնինի մեջ աղերսում եմ արդ բոլորի համար, որոնք թեև ողջ, բայց մեռած են քեզ, քանզի կարող ես, հնարներ ունես և ինձպես մեռյալ կորուսյալներին փրկագործելու, ամեն ինչ զորելի է քեզ, նամանավանդ, որ քո այդ անտկար կարենալուդ հետ նաև կամելտ է քեզ ախորժելի, եթե միանան երկու բարգավաճ այդ կենսանորոգ շնորհները քո, կարողանալդ կամենալուդ հետ, կանցնի և ամեն հուսահատություն ու վհատություն մեղավորներից և կժամանի քո հրամանի հոգիներ բուժող լույսն ավետաբեր Տեր ամենայնի, օրհնաբանյալդ հավիտյանս, ամեն։ Հոգեկան վերքեր բուժելու համար կարիք չես զգում, ոչ սպեղանու, ոչ ժամանակի, ոչ գործիքների, ոչ օրստորե երկարաձգման
ոչ տարբեր դեղեր օգտագործելու, ոչ հերձման, խարման, ոչ վիրահատման և ոչ երկրավոր այլ բուժումների, որ ենթակա են միշտ էլ վրիպման ամենասխալ ձախողումների։ Հոգու և մարմնի արարչիդ համար ամեն ինչ պարզ է, գրված ակներև, ամեն ինչ դյուրին ու հնարավոր, մտադրվեցիր իրագործված է, խոստացար արված, կամեցար արդեն կատարածված, կտակդ կենաց ավետարանն է, վճիրդ փրկում, մատյանդ շնոր, ոչ օրենքների կապանքի մեջ ես, ոչ կաշկանդված ես ինչ-որ կանոնով, ոչ նվաղությամբ ես արգելակված, ոչ խոնարհված ես հպատակությամբ, ոչ պարփակված ես փոքրկության մեջ, ոչ չափավորված ինչ-որ սահմանով, ոչ բարկանալով վրիպում ես դու, ոչ այլայլվում ես ցաստման սաստկությամբ, ոչ խստանալով սխալներ գործում, ոչ ալեկոծվում խռովությունից, ոչ անգիտությունն է քեզ շփոթում, ոչ փոփոխվում ես ողորմությունից, ոչ մեծությունից փոքրինչ նվազում, ոչ օգնությունդ լքում երբևէ, ոչ տկարանում փրկագործումից։ Դու ես սկիզբն ու լռումն համայնի, և ամենայն ինչ քեզանից է լոկ, ուստի և քեզ փառք, երկրպագություն հավիտյանս, ամեն։ Բարձրյալ, մեծազոր, անսկիզբ, անեղ, անպարփակելի, ուստի ես էլ եմ աղերսում ահա մեծ վստահությամբ, նրա պես ողբիս աղաղակները քեզ ընծայելով, եթե դատելով ըստ մեր գործերի գործնես մեզ, փառքդ չի խամրի բնավ, քանի որ արդար վարված կլինես, բայց եթե գտնես, կբարձրանաս Տեր, որքան վայել է լոկ քո մեծության։ Զիդու ավելի ողորմությամբ ես օրհնաբանելի, քան թե սաստկությամբ նախահրաման։ Դարձիր Տեր, դարձիր քո խնամարկու քաղցր գթությամբ ու ամենառատ սիրուտ պարգևով մխիթարիր մեզ, որ համանման անբժշկելի վիշտ ու տագնապի տապով տոչորված տրտմել ենք հավետ, փրկարար ձեռքդ դնելով կրկին նորոգիր, քավիր ու պատսպարիր խորտակումներից այս մեղսագործան, սկզբիտ միակ և անսկզբիտ, հետի սկզբիտ և սկիզբների սկզբնավորիդ Սուրբ Երրորդությանդ, մեկ Աստվածությամբ, իշխանություն, փառք, հավիտյաններից հավիտյանս, ամեն։ Ահա ենթարկված այսքան անողոր
դառն ու սրտաբեկ հուսահատության և աստվածային սահմռկեցուցիչ բարկության ահեղ, թախծագին հոգով իսպար տագնապած աղաչում եմ քեզ, Սուրբ Աստվածածին, ով մարդ հրեշտակ ու մարմնատեսիլ անբիծ քերովփ է, երկնի թագուհի, անխառն ինչպես օդ, մաքուր ինչպես լույս, անեղծ երկնաճեմ արուսյակի պես, անապակությամբ գերազանց անկող սրբություններից, առատախոստում երանության վայր, շնչավոր Եդեմ, բոցեղեն սրով պաշտպանված, կենաց անմահության ծառ, հովանավորված, զորացած, բարձյալ Արարչի ձեռքով օգնիր թևավոր քո աղոթքներով, ով խոստովանված մայր կենդանության, արցունքով օգնիր ինձ, վտանգվածիս, գովյալդ կանանց մեջ, ծնրադիր խնդրիր հաշտությանս համար ծնողդ Աստուծո, հոգացու եղիր թշվառիս հանդեպ խորան բարձրալի, ձեռք տուր ընկածիս երկնային տաճար, փառավորիր քո որդուն քեզանով, աստվածորեն ինձ հրաշագործել, տալով քավություն և ողորմություն, ով դու Աստուծո աղախին ու մայր, օրհնյալդ միայն երջանկալեզու անբիծ շուրթերով, ահա մի կաթիլ կուսական կաթիդ մեջս անձրևելով կյանք է տալիս ինձ, ով մայրդ բարձրյալ Տիրոջ Հիսուսի, Արարչի երկնի և համայն երկրի, որին ծնեցիր դու անճառորեն, հովանդակ մարմնով ու համաբոլոր իր աստվածությամբ, որ փառավորն է հոր հետ Սուրբ Հոգով, կապված էությամբ և անքնությամբ մեր բնության հետ, որ ամենայն է և ամեն ինչում, որպես մեկը Սուրբ Երրորդությունից, նրան վայել է փառք հավիտենից հավիտյանս, ամեն։ Արդ ամաչելով սաստկապես մեծի դահեղությունից, ինչ կարող եմ ես ասել, եթե ոչ համրանալ իսպար և հող իբերան լռել սրտիս մեջ, մարգարեական խոսքի համաձայն հայացքս հառած լոկ բարի հույսին, իսկ եթե բացեմ փականքը շարժման գոչ շրթունքներիս, բռնադատելով նրանց, որ խոսեն, խեղճմտանքս ինձ կթելադրի վերստին հյուսել միայն ողբագին ու կրկնակական եղերերքություն, և արդ ողբագից մեծ մեղավորին, որը կամովին մահացու կերպով անօրինացավ, նրա գոչն իր հետ կրկնում եմ և ես, մեղա Տեր, մեղա, անօրենությունս ինքս եմ վկայում, չափը պարտքերի մեղավոր հոգուս, ըստ 50-րդ Սաղմոսի խոսքի շատ ավելի է, քան հյուլեները օդում տարածված հողմավար փոշու,
մեղա երկնքի այլև քո առաջ։ Անառակ որդու պես ամոթապարտ վերադառնալով գթիդ հայրական թախանձում եմ քեզ եւ մոտենալով դեմքով տխրագին արտասվահեղեղ ողբերիս կոչմամբ խղճալի ձայնը աղերսանքներիս տարածում եմ Տեր, ահա քո առաջ, ով հայր գթության, Աստված բոլորի։ Արժանի չեմ ես բնավ, ոչ միայն որդի կոչվելու, այլև անպիտան ու անբան վարձկան։ Ընդունիր դարձյալ սովալելուկիս, տարագրական ու վնասապարտ և բազմաչարչար հոգնանվաղիս քաղցը փարատիր կենացդ հացով։ Ել ինձ ընդառաջ քո ողորմությամբ, քանզի նախ քեզ եմ ես ապավինել, հագցրու գթած և անոխակալ, զգեստն այն, որից կողոպված էի արդեն նախապես, ավանդակորույս, մեղքերով իսպար, աղտոտված ձեռքիս, մատուցիր կամքովդ ամենաշնորհ մատանին կնքով համարձակության, և մերկությունը թշվառ ոտքերիս կրշապարների, ավետարանի ամրացած կոշկով պատսպարելով, ապահովիր միշտ օձի թույնի դեմ։ Մեծիդ անխոտոր մարդասիրությամբ նվիրիր հոգուն իմ բարեկարոտ, երկնային պարարտ եզդ զվարակ, որ է միածին օրհնյալ քո որդին, որ մատուցվելով միշտ չի պակասում իր լռությունից, զոհաբերվելով հավիտենապես ամեն սեղանի սպանդարանում, անսպառորեն մնում է համայնն ամեն ինչի մեջ, ամբողջությունը ամեն մի մասում, էությամբ երկնում, իսկությամբ երկրում, անհատ մարդկությամբ և աստվածությամբ իր լիակատար, փշրվելով միշտ անթիվ մասերի, բաշխվում է անվերջ, որ միավորի այդպես բոլորին, որպես մի մարմին իր գլխի համար։ Փառք քեզ նրա հետ, Հայր ողորմության, հավիտյանս, ամեն։